Տեսաք ինչ եղավ։ Քանի անգամ ձեզ ասացի, որ ստեղ մի խաղացեք։ Էս ինչ վիճակ ա, բա հիմա ինչ եք անելու։ Դե սենց գլուխը թողեք ստեղ, եկեք մարմինը վերցրեք տարեք։ Ի, լակոտներ։ Մի անգամ, երկու անգամ, հերիք է էլի զզվեցրեցիք։ Ի, հիմա ո՞նց ենք հանելու սրա գլուխը։ Դե գնա ծնողներիդ կանչի բեր, թող պոկեն գլուխը հանեն։ Լակոտներ, դու ահագին մեծ տղա ես, չես ամաչում։ Քանի անգամ եմ ասել, ստեղ մի խաղացեք, հե՞։ Չես խոսում, չէ՞։ Բա ինչի պիտի խոսաս, բա։ Հավաքել ես, բերել ես, հա, դե հիմա տեր կայնի։ Այս էս թող մնա մի երկու սուտկա, որ խելքը գլուխը գա։ Ահա։ Հերա, եկան, տեսնեմ էլ ոնց են փրկելու։ Եկեք, եկեք, հեսա։ Այ քեզ բան։ Էս այստեղ ա։ Էս ուր ես մտել, այ տղա ջան։ Հա? Ֆոկուս էիր անում։ Ասում են, եթե գլուխդ անցնի, ամբողջ մարմինդ է կանցնի։ Ես ասացի փորձեմ։ Բա ոնց էիր պատրաստվում անցնել էս նեղ ճաղերի արա։ Էսի կանցնեի։ Կանցնեի, կանցնեի։ Դե անցի, դե անցի։ Գլուխը մեծացել է, մնացել է այս կողմը, հա։ Բրդեք թո կամ ականջը կարելի է կտրել։ Լակոտներ, հազար անգամ ասել եմ։ Դե լավ, լավ, հայրիկ ջան, մի զայրացեք, երեխեք են, ոչինչ, բան չկա։ Այ ցավդ տանեմ, ինչ երեխա, սենց երեխեք են ելնում։ Սենց երեխա են ելնում։ Դե հանեք, հանեք տեսնեմ ոնց եք անում։ Ցավում ա, տղա ջան։ Բա շատ ա ցավում։ Դե լավ, ոչ, ես մի հատ միացնենք, էլի։ Էս, մի րոպե, մի րոպե, էս ինչ եք անում, հələ մի րոպե։ Չէ, ես թույլ չեմ տա, չէ, չէ, չէ։ Այսինքն։ Էս ճաղերը կտրել չի կարելի։ Էս տան համար ես եմ պատասխանատու։ Բայց տան տերերին ես ինչ պատասխան պիտի տամ, դու որ ճաղը կտրում եք։ Չէ, ես էս բան թույլ չեմ տա, վերջ։ Հարգելիս, երեխեն։ Հա երեխեն ինչ, ո՞վ ա մեղավոր։ Թող չմտցներ գլուխը, ես մեղավոր եմ, ես էս տան ամեն մի քարի համար պատասխանատու եմ, վերջ։ Ոնց ուզում եք հանեք, կտրել չլինի, վերջ։ Լավ, լավ, լավ։ Էս ինչ տեսակ է։ Այ քեզ բան, հա։ Շատ ա ցավում։ Ճաղերն էլ կտրեք, հա, հետո թե ես ոնց եմ Ականջներս։ Դե լավ, ոչինչ, ոչինչ, ցավը տանեմ։ Մի քիչ համբերի, հեսա կհանենք։ Չես վախում, չէ՞ շնից։ Վախում եմ։ Մի վախեցի, ցավը տանեմ։ Տես ինչ խելոք շուն ա լավ։ Մուջու, ոնց ես վախենում։ Եկա տղա ես մեծ։ Շներից չեն վախենում, նա իր համար խելոք կանգնել է։ Չես վախենում, հա։ Վախում եմ, որ մեկ էլ տեսակ պոկվեց։ Ոնց ա պոկվելու, նայ, խելոք նստել ա իր համար, այն ձյաձյան էլ ընդեղ ա, հասկացու՞մ։ Պոկվելը չի պոկի, ես կարամ պոկեմ, տուտուզը ուտի։ Վարդան, մի շիշ ձեթ բեր։ Լակոտի մեկը։ Շատ ա ցավում։ Շուտ արա, Վարդան։ Ոյ ջան։ Դե մյուս անգամ էլ սենց նեղ տեղերով չես անցնի, չէ՞։ Չէ։ Ապրես։ Ասում ես, թե չգայինք խաղալու։ Բա որ ասում էր։ Անունդ ի՞նչ ա։ Դավիթ։ Դավիթ ջան։ Դե մի քիչ համբերի, ցավը տանեմ։ Հեսա կհանենք գլուխը։ Ինչքան համբերեմ։ Մի քիչ համբերի։ Բա, բա որ ասում եմ սրանք երեխա չեն, то սրանց պիտի լավ ծեծել, այ պիտի իմ թոռնիկ ելներ, ասում եմ, չէ՞ որ այնքան ծեծեի, որ խելքի գար։ Լավ էլի, ոնց որ դու փոքր չես եղել։ Այ ասենք, բայց էսպես, էսենց, հələ տեսեք, հələ էս, հələ, հələ, հələ։ Ցավը տանեմ, հեսա հանում ենք քեզ տեղից։ Հանում ենք, գնալու ես տուն, ինչ անես բա։ Ես իմ։ Ես չես որոշել հələ։ Կլողանամ։ Կլողանաս։ Առաջ երթին կլողանաս։ Ուստա, արի բացի էսի մի հատ։ Ռոբ, մի հատ ներս անցի։ Այս վզի տակն էլ կամացիր։ Հանգիստ։ Լավ։ Հո չես մրսում։ Ռոբ, փորձում ենք։ Զգուշ։ Վերև, վերև ուշադիր եղի, Ռոբ։ Ցավում ա։ Մի քիչ էլ համբերի, ցավը տանեմ, մի քիչ էլ համբերի։ Ռոբ, օգնի կամանդիրին։ Ականջը, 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 Վերև, վերև, վերև ուշադիր եղի։ Մի հատ էլ ինքդ փորձի, ինքդ փորձի հələ։ Այ տենց, մի քիչ, մի քիչ էլ, մի քիչ էլ, մի քիչ, զգուշ, դանդաղ, դանդաղ։ Օգնի, Ռոբ, երեխա։ Ռոբ, օգնել հո չեմ քաշելու, Վարդ ջան։ Արի։ Այ խուլիգան, էլի տենց բան կանես։ Չէ, լավ ես։ Դե գնացինք։ Հա, գնացեք, գնացեք, գնացեք։ Հա, ձյաձ, Հիմա մնանք այդ ձեթն էլ մաքրենք նոր գնանք։ Հո չէ գնացեք եմ։ Այ քեզ հələ մի բան էլ դուք եք իմ վրա մուննատ անում։ Ձեթն էլ մաքրենք։